Մենք կիսել ենք գները։ Այսուհետ բաժանորդագրվեք կես գնով։ Դուք դիտում եք հեռանկարը։ Հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում ենք անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան, դուք մեզ լսում եք։ Ողջույն, այո, լսում եմ։ Բնականաբար ես նախ ցանկանայի երկու բառով տայիկ հայ-ադրբեջանական սահմանում տեղի ունեցած կամ կարելի ասել տեղի ունեցող իրադարձությունների, ուրեմն ձեր քաղաքական եւ ռազմաքաղաքական գուցե գնահատականը։ Ընդհանուր առմամբ դեռ մարտի նավթի գների անկումից հետո հստակ երևում էր, որ Ադրբեջանը շատ հավանական է, որ ռազմական պրովոկացիա կատարի Արցախի կամ Հայաստանի Հանրապետության սահմանին։ Ընդհանուր առմամբ Ադրբեջանը ռազմական պրովոկացիայի էր գնում եւ դրա համար բոլոր նախապատրաստական աշխատանքները վերջին 2-3 ամսվա ընթացքում կատարում էր։ Բնականաբար այդ բոլորը մեր ուշադրությունից չէր վրիպում եւ գրեթե մեծ հստակությամբ մենք գնահատական էինք տվել, որ Ադրբեջանը գնալու է ռազմական պրովոկացիայի, ինչը եւ կատարվեց։ Ադրբեջանը շարունակում է ցանկություն ունենալ եւ քաղաքական նպատակ ունենալ Լեռնային Ղարաբաղի խնդիրը ռազմական ճանապարհով լուծելու, բայց քանի որ հանդիպել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի դիմադրությանը եւ ձախողել է իր ամբողջ օպերացիան, այդ իսկ պատճառով նաեւ ներքին անկայունություն ունենալով պարբերաբար փորձում են սահմանին լարել իրավիճակը։ Այդ բոլոր փորձերը ձախողման են մատնվել եւ համոզված եմ հետագայում եւս ձախողում են ունենալու, որովհետեւ մեր ամբողջ կառավարման համակարգը եւ զինված ուժերը ուշով հետևում են բոլոր գործընթացներին եւ Ադրբեջանի ռազմաքաղաքական վերնախավին, որից հնարավորություն չեն տալու պրովոկացիայի միջոցով տարածաշրջանում անկայունություն մտցնել։ Ենթադրում եմ, որ ձեր կառույցը այստեղ վերլուծելու նյութ ունի այս վերջին իրադարձությունների եւ բացի հաջողությունները արձանագրելուց, որը ակնհայտ է, պետք է մտածենք նաեւ հետագա հնարավոր խնդիրների մասին։ Օրինակ կիբերանվտանգության։ Ոչ միայն կիբերանվտանգության բազմաթիվ հարցեր կան, որոնց ուղղությամբ մենք պետք է աշխատենք։ Իհարկե ընթացքում նաեւ եղել են համակարգում թույլ կետեր, որոնք Ադրբեջանը գտել է եւ դրանցից մեկը կիբերտարածությունն է, որտեղ եւս պարբերաբար հարձակումներ եւ պրովոկացիա էր կազմակերպում։ Հարցերի մի մասը լուծված են, բայց կիբերանվտանգություն, ինչպես անվտանգության ցանկացած ոլորտ շարունակական բարելավման կարիք ունի եւ այսպիսի իրավիճակները նաեւ ցույց են տալիս, թե որ ուղղությամբ մենք պետք է աշխատենք։ Այդ հարցը եւս մեր օրակարգում է, ինտենսիվ քննարկումների մեջ ենք եւ կարծում եմ, որ մեր անվտանգության, կիբերանվտանգության համակարգը մենք շուտով դարձնելու ենք ավելի անառիկ։ Պետական կառույցների, նաև լրատվամիջոցների, իդեպ նաև առավոտի, կայքերը ուրեմն կոտրվել էին որոշ ժամանակով, կարճ ժամանակով, եւ քանի որ դա նույնիսկ մասնավոր ուրեմն, մասնավոր են մեր լրատվամիջոցները, այնուամենայնիվ դա ուղղված է մեր պետության դեմ։ Այդ դրա դեմ պետք է դեմ առնել, թե չէ։ Միանշանակ, որովհետեւ լինելով մասնավոր, բայց երբ որ այդ կայքերի վրա հարձակում են գործում, մեր ընդհանուր անվտանգության համակարգի վրա ազդեցություն են ունենում։ Մենք, ինչպես նշեցի, քննարկումների մեջ ենք, հասկանանք, թե ինչպիսի լուծումներ տանք, որպեսզի եւ մասնավորը հատվածը եւ պետական հատվածը լինեն, բացառենք այդպիսի թույլ կետերը, որոնցից Ադրբեջանը օգտվում է եւ փորձում է խնդիրներ լուծել։ Մենք կարող ենք կանխատեսել, որ մոտակա 10-20 տարիների ընթացքում մարտական գործողությունները կլինեն ավելի տեխնոլոգիական։ Նաև ես կնշեի, որ նաև տեխնոլոգիական, որովհետև ամեն դեպքում Ադրբեջանի նպատակը
տեխնոլոգիական պատերազմը չէ, Ադրբեջանի հիմնական նպատակը ռազմական ճանապարհով Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծումն է, եւ այդ իսկ պատճառով տեխնոլոգիաները կարելի ասել պատերազմի այլ ենթաճյուղ են, որոնց միջոցով փորձում է Ադրբեջանը Հայաստանին թույլատրել, բայց նպատակը երբեք տեխնոլոգիական պատերազմը չէ, այդ իսկ պատճառով հիմնական թիրախը դա չի լինելու։ Իհարկե դա լինելու է թիրախ որպես կարող ենք ձևակերպել որպես ենթաթիրախ, բայց հիմնական նպատակը Ադրբեջանի երբեք չի եղել տեխնոլոգիական պատերազմներ վարելը։ Դա ընդհանրապես եւս մի ճակատ բացել է Հայաստանի հետ, որովհետեւ ոչ միայն տեխնոլոգիական, Սփյուռքից սկսած նույնիսկ միջազգային մամուլում Ադրբեջանը պարբերաբար նոր ճակատներ է բացում, որպեսզի փորձի հնարավորինս ընդլայնել պատերազմը։ Հիշում եք տաղավարում, երբ զրուցում ենք, մի անգամ դուք խոսում եք ալբանյակների մասին, որ մենք էլ պետք է ալբանյակներ ունենանք, արդյոք այս իրադարձությունները կամ կորոնավիրուսը հետին պլան մղեցին մեր այս ծրագրերը։ Ոչ թե հետին պլան մղեցին, այլ ավելի օրակարգային դարձրեցին, որովհետև նաև կորոնավիրուսի փորձը եւ մնացած վերջին շրջանի փորձը ցույց է տալիս, որ մեր սուվերեն կարողությունները մենք պետք է պարբերաբար ավելացնենք, մեր կախվածությունները այլ ենթակառուցվածքներից, դա կլինի ինտերնետ, թե այլ հարցեր, մենք պետք է հնարավորինս սուվերեն կարողություններ ունենանք, ինքնիշխան կարողություններ ունենանք եւ այս առումով պետք է ավելի ինտենսիվ աշխատենք, այսինքն սա ավելի շատ օրակարգային մի քանի կետով առաջ է եկել, քան թե հետ գնացել այդ հարցերը։ Վերջերս դուք հրապարակել եք ազգային անվտանգության ռազմավարություն անունով ծրագիր, արդյոք վերջին իրադարձությունները կարող են շտկումներ մտցնել այդ ծրագրի մեջ։ Կարելի ասել, երբ որ հուլիսի 10-ին հրապարակվեց ռազմավարությունը, 2 օր հետո որպես փաստաթուղթ ինչ որ չափով նաև թեստ անցավ, այսինքն փորձեցինք հասկանալ արդյոք այնինչ մտքեր արտահայտված է այնտեղ, այնինչ մոտեցումներ արտահայտված է, ամբողջովին իրականությունն է արտացոլում եւ իսկապես արտացոլում է, որտեղ ռազմավարության մեջ հստակ նշված է, որ Հայաստանի անվտանգության համար մեկ սպառնալիքը շարունակում է մնալ Ադրբեջանի հնարավոր ռազմական գործողությունները, բայց բացի դրանից Ադրբեջանի ռազմական գործողություններից բացի նաև մեզ համար սպառնալիք է Թուրքիայի վարքագիծը եւ այս զարգացումները ցույց տվեցին, որ Թուրքիան շարունակում է իր ոչ բարիդրացական վարքագիծը Հայաստանի հանդեպ, բայց բացի դրանից նաև Ադրբեջանին ինտենսիվ օգնություն է տրամադրում, որպեսզի Ադրբեջանը ել ավելի ռազմական ճանապարհով հարցը լուծելու դիրքորոշում ունենա եւ սա կարծում եմ, որ շատ լուրջ խնդիր է։ Իդեպ մենք նաև ասել էինք, որ համահայկականությունը մեր արտաքին քաղաքականության օրակարգն է եւ կարծում եմ սա շատ լավ ձևով ցույց տվեց, թե ինչպիսի համահայկականություն կարող է լինել, երբ որ մենք ունենք խնդիրներ, կարծում եմ Մոսկվայի մեր բիզնեսի համար ստեղծած խնդիրները եւ հայության համախմբումը ոչ միայն Մոսկվայում, այլ նաեւ աշխարհի տարբեր կետերում ցույց տվեցին, որ մենք մեծ հնարավորություն ունենք, Սփյուռքը մեր ուժեղ կողմերից մեկն է եւ մենք կարող ենք համատեղ համահայկական արտաքին քաղաքականության եւ արտաքին քաղաքական օրակարգ ունենալով համատեղ մեծ խնդիրներ լուծել եւ երբ հայ ժողովուրդը համախմբվում է, փորձը ցույց տվեց, որ նա անպարտելի է ցանկացած աշխարհի ցանկացած կետում։ Ճիշտ ասած 92-94 թվականի թեժ մարտերի ժամանակ մենք Հայաստանի քաղաքացիներս, ինչպես նաև Հայաստանի ղեկավարությունը, հավատում ենք, որ մարտերը կավարտվեն, կհաստատվի զինադադար, հետո կլինեն բանակցություններ եւ երկու պետությունների միջև խնդիրը ինչ որ ձևով, ինչ որ փոխզիջումների ձևով կլուծվի։ 2001 թվականից հետո այդ հավատը սկսեց սասանվել, իսկ 2016 թվականից այդ հավատը ընդհանրապես գրեթե վերացավ։ Արդյոք մենք պետք է հաշվի առնենք ռազմավարության մեջ, որ իմ կյանքի օրոք եւ գուցե ձեր կյանքի օրոք մոտակա ուրեմն
տասնամյակների ընթացքում մենք այնուամենայնիվ ապրելու ենք այս պատերազմական վիճակում։ Ընդհանրապես մարդու գիտելիքի ամենամեծ աղբյուրներից մեկը իր փորձն է։ Կարծում եմ, որ 92-94 թվականին մեծ փորձ չենք ունեցել այս կոնֆլիկտի կամ հակամարտության հետ ապրելու եւ վերջին 30 տարիների ընթացքում մեծ գիտելիք ու փորձ ենք ձեռք բերել որպես հասարակություն եւ կարծում եմ նաեւ դա է պատճառը, որ հնարավորինս այդ հույսերը մարվել են։ Մենք մեծ հույսեր չենք կապում, որ հնարավոր կլինի շատ արագ հակամարտությունը լուծել, որովհետեւ Ադրբեջանը պարբերաբար նոր ռազմատեխնիկա է ձեռք բերում, իր ռազմական կարողությունները փորձում ավելացնել, որպեսզի ռազմական ճանապարհով լուծի, բայց մարտի դաշտում պարբերաբար փորձը ցույց է տալիս, որ նրա ձեռք բերած կարողությունները ռազմական չեն համապատասխանում այն ռազմատենչ հռետորաբանությունը, որը հնչում է Բաքվից, այսինքն այն կրած կորուստները Ադրբեջանի, որը եղել են սկսած հուլիսի 12-ից, կարծում եմ Ադրբեջանին ցույց են տվել, որ հնարավոր չէ այս ճանապարհով լուծել։ Ես հույս ունեմ, որ Ադրբեջանում կարող է այս վերջին իրադարձություններից հետո ռազմաքաղաքական ղեկավարությունը որոշակի փոփոխություններ կրել մտածողության, բայց դա շատ դժվար կլինի, որովհետև ներքին ԱԳ-ի մեծ խնդիրներ էլ ունեն եւ մենք ավելի շատ այս կոնֆլիկտի հետ ապրելու կարողություններ եւ դիմակայունություն պետքա ձեռք բերենք, որպեսզի կարողանանք մեր հարցերը լուծել։ Ռազմավարության մեջ գրված չէ, որ մեր հեռահար նպատակն է Հայաստանի եւ Արցախի վերամիավորումը։ Արդյոք մենք այդպիսի նպատակ ունենք, այսօր պետությունը նպատակ ունի այդպիսի։ Անկախության հռչակագրում եւ ընդհանուր Լեռնային Ղարաբաղի անկախության համար եւ Լեռնային Ղարաբաղի Արցախի ազատագրման համար հիմնական գաղափարը սա է եղել։ Իհարկե տարիների ընթացքում որոշակի փոփոխություններ է կրել, բայց մեծ հաշվով մեծ երազանքը միշտ էլ դա է եղել, որ մենք հասնենք ինչ-որ պահի այդ նպատակին։ Դա երկարաժամկետ նպատակ է եւ քաղաքական իրադրությունից կախված նաև կարող է որոշակի փոփոխություններ կրել, բայց ընդհանուր առմամբ երկարաժամկետ կարծում եմ հայ ժողովրդի երազանքը հենց դա է։ Ռուսաստանի, ԱՄՆ-ի, Իրանի, Վրաստանի, ԵՄ-ի հետ հարաբերությունների վերաբերյալ 2007 թվականի ռազմավարության մեջ եւ այս ռազմավարության մեջ ինչ որ շատ էական փոփոխություններ կան, կարծես թե մոտավորապես նույն բաներն են ասվում։ Հարաբերությունների առումով մեծ փոփոխություններ չկար, որովհետև մեծ հաշվով եւ ռազմավարական եւ դաշնակցային եւ բարեկամական հարաբերություններում մեծ փոփոխություններ չեն եղել, այդ օրակարգը շարունակում է նույնը մնալ եւ այս ուղղությամբ մեծ փոփոխություններ չի եղել, բայց մենք կարելի ասել արտաքին քաղաքականության վարման մեջ ենք, որ կոմպոնենտներ կարելի ասել ուժեղացրել, ունենք արտաքին քաղաքականության 3 սկզբունքներ, հիմնարար սկզբունքներ, դրանից ամենակարևորը ինքնիշխանությունն է, այսինքն ինքնիշխանությունը հանդիսանում է մեր արտաքին քաղաքականության հիմնարար սկզբունքը, մյուսը, ինչպես նշեցի, համահայկականությունն է եւ մյուս կետը երրորդը դա փոխգործակցությունն է։ Իդեպ հենց հուլիսի 12-ի սկսված սրացումում նաև թեզ տարվեց Հայաստանի ինքնիշխանությունը, որովհետև մենք բազմիցս նշել ենք, որ Հայաստանի անվտանգության երաշխավորը, առաջնային երաշխավորը մենք ենք, մեր զինված ուժերն են եւ մեր ամբողջ կառավարման համակարգն է, որի միասնականությամբ մենք լուծում ենք մեր անվտանգության հարցերը։ Եվ այս առումով կարծում եմ, որ փոփոխությունը հիմնականում այստեղ է եւ այստեղ ենք մենք դրել հիմնական փոփոխության կետը, այսինքն շատ կարևորում ենք ինքնիշխանությունը եւ նաեւ քանի որ դրված է հայոց պետականության հավիտենության փիլիսոփայությունը, որը հստակ ձևակերպված է վարչապետի ուղերձում,
այստեղ հստակ խոսում է դրա մասին եւ ինքնիշխանություն միջոցով ենք մենք կարող հենց հայոց պետականության հավիտենականությունը ապահովել։ Երբ այդ գործողությունները սկսվեցին, Հայաստանում մարդիկ կային, որ հարցնում են ինչու չեք դիմում հապկին, կամ հարցնում են ինչու հապկը չի արձագանքում, հիմա էլ Ադրբեջանն է ասում, որ միանգամից գործողությունները սկսվեցին, դիմեցին հապկին, վազեցին հապկի մոտ, չնայած այդպիսի բան չկար, հա, այդպիսի ցանկություն չկար, որ հապկը խառնվի այս կոնֆլիկտին։ Այնուամենայնիվ կպցնում են, այսպես ասած, հա, գործ են սարքում։ Ուզում եմ ասեմ, սահմանը մեր ինքնիշխանության եւ հապկի մասնակցության այն գծված է շատ հստակորեն։ Հենց ինքնիշխանությունը եւ մեր սեփական անվտանգությունը ապահովելու գաղափարախոսությունը հիմնասյուներից մեկն է այս ռազմավարության։ Եվ այդ իսկ պատճառով մենք առաջնային ենք համարում, որ մեր անվտանգությունը պետք է առաջնային ապահովեն մեր զինված ուժերը եւ մեր ամբողջ կառավարման համակարգը։ Մեր կառավարման համակարգն է հանդիսանում, մեր անվտանգության ինստիտուտներն են հանդիսանում, մեր անվտանգության առաջնային երաշխավորը։ Ես շատ ուրախ եմ, որ ամբողջ այս process-ում մեր զինված ուժերը իր առջև դրված բոլոր խնդիրները հստակ եւ հաջողված կարողացել են կատարել եւ հենց դա է պատճառը, որ մենք շարունակում ենք մեր հույսը դնել մեր վրա։ Մենք պետք է շարունակենք այդպես մտածել եւ շարունակաբար մեր կարողությունները ավելացնենք, որպեսզի մեր անվտանգությունը առաջնային ապահովեն մեր զինված ուժերը։ Ինչպես արդեն ասացիք, Թուրքիան այս օրերին ավելի ակտիվ էր ներգրավվել կոնֆլիկտի մեջ, քան սովորաբար լինում է, չնայած միշտ սատարում էր Ադրբեջանին։ Այս առումով դուք ունեք կանխատեսումներ, այսինքն վերլուծություններ, ինչպիսին կլինի Թուրքիայի կեցվածքը մոտակա, ասենք, տասնամյակում։ Իսկապես Թուրքիայի դիրքորոշումների մեծ մասը աննախադեպ են եղել։ Թուրքիան նախկինում էլ բնականաբար, ինչպես նշեցիք, աջակցություն ցույց էր տալիս Ադրբեջանի, բայց որ այսպիսի մակարդակով եւ այսպիսի ինտենսիվությամբ դեռ չէր եղել։ Դա կարող է նաև կապված լինել նրա հետ, որ Ադրբեջանը ավելի է թույլացել եւ խնդիր կար Թուրքիայի կողմից նրան օգնություն ցույց տալու, բայց ընդհանուր առմամբ Թուրքիան վերջին մի քանի տարիների ընթացքում մեծ վերափոխումներ է ապրում։ Մենք շարունակաբար Թուրքիան ուսումնասիրում ենք, հետազոտում ենք, որպեսզի հասկանանք, թե Թուրքիայում ինչ փոփոխություններ են տեղի ունենում եւ դրանք ինչպիսի ազդեցություն կարող են ունենալ Հայաստանի վրա։ Իդեպ երկարաժամկետ տասնամյակի կտրվածքով Թուրքիան գնահատել է այս բանը շատ դժվար կլինի, մի շարք հանգամանքներ հաշվի առնելով, նույնիսկ կարող եմ ասել 1 շաբաթ կամ 10 օրը մեծ դժվարություն է այլևս, որտեղ Թուրքիայի ներսում ավտորիտար ռեժիմի ուժեղացումը եւ ներքին խնդիրները տարբեր արտացոլում են ստանում եւ այս առումով մենք շարունակում ենք պարբերաբար վերագնահատել վերջին երբ այդպիսի վերագնահատում ենք կատարել վերջին զարգացումներից հետո եւ սա շարունակական գործընթաց է նույնիսկ ասեի ամենօրյա գործընթաց է որը մեր ամբողջ կառավարման համակարգը կատարում է անվտանգության ինստիտուտները հերանեկարի առումով մենք կարող ենք ավելի սերտ քաղաքական հարաբերություններ հաստատել արաբական երկրների հետ, օրինակ Էմիրությունների հետ, որոնք կարող են լինել մեր բնական դաշնակիցները նաև հենց Թուրքիայի հարցում։ Այդ դրա մասին պատշաճ թե որ նշված է ռազմավարության մեջ։ Ռազմավարության մեջ այո նշված է, որ իդեպ արտաքին քաղաքականության հիմնարար սկզբունքներից մեկը հենց փոխգործակցությունն է։ Փոխգործակցության մասով նշված է Հունաստանի, Կիպրոսի հետ եռակողմ մեր փոխգործակցությունը։ Սա շատ կարևոր առանցք է, որի միջոցով մենք նաև մեր անվտանգության օրակարգային եւ քաղաքական օրակարգային հարցերն ենք փորձել լուծել, բայց նաև մերձավոր արևելքում կան երկրներ, որոնք կարող են լինել մեր բնական դաշնակիցները եւ մենք ավելի ինտենսիվ ենք մերձավոր արևելքի ուղղությամբ աշխատելու, որովհետեւ շատ դեպքերում հնարավոր է մեր անվտանգության խնդիրների լուծումը ոչ թե այս կողմում է, այլ այն կողմում է։
Ես քննադատություն եմ կարդացել, թե ինչու ռազմավարության մեջ չկա չինական մեկ գոտի, մեկ ճանապարհ, ուրեմն ծրագիրը, խնդրում եմ այդ քննադատությանը պատասխանել։ Գիտեք ինչ, կարելի ասել ինչի չկա նավթաուղիների մասին նշումներ, ինչի չկա տարբեր ինտեգրացիոն, օրինակ Եվրամիության ինտեգրացիոն process-ների մասին նշումներ, իրականում մենք փորձել ենք հնարավորինս ռազմավարական եւ անվտանգային այն կետերին անդրադառնալ, որոնք մենք այս պահին կարևոր ենք համարում։ Իդեպ բոլոր փաստաթղթերի մասին էլ կարելի է վերցնել, ասել ինչի օրինակ այս մեկը չկա, ինչի այն մեկը չկա, եւ կարծում եմ դա արդյունավետ ձև չի, հա։ Մենք գտել ենք, որ սա է այն օպտիմալ եւ արդյունավետ ձևը։ Չինաստանի հետ հարաբերությունների մաս կա, որտեղ նշել ենք, առանձին տարբերություն կա, որ Չինաստանի հետ հարաբերությունների մասին նշված է եւ Չինաստանի հետ հարաբերությունները մի շարք օրակարգային հարցեր ունեն։ Նույնիսկ մեր տարածաշրջանի անվտանգության հետ առնչող եւ դրա մասին օրինակ մանրամասն չենք նշել։ Մենք նշել ենք այն ռազմավարական ուղղությունները, որոնց ուղղությամբ աշխատել ենք, որոնց ենթակետեր կարող են ունենալ եւ այդ ենթակետերը արդեն մենք ավելի այլ փաստաթղթերում եւ այլ քաղաքական օրակարգերում ենք դրանք քննարկել։ Կորոնավիրուսը չի կարող շտկումներ մտցնել ռազմավարության մեջ, քանի որ դա նաեւ տնտեսական խնդիր է, դա բացասաբար է հաստատ ազդելու գլոբալ տնտեսության վրա 2-3 տարվա ընթացքում եւ նաեւ անվտանգության հետեւաբար խնդիր է։ Այդպես է։ Ընդհանուր առմամբ կորոնավիրուսի փիլիսոփայական կամ քաղաքական մասով, գնահատականների մասով մեծ հաշվով ցույց դրա մասին խոսքա ոչ ուղղակի, այլ այն մասին, որ շատ կարևորում ենք դիմակայունությունը Հայաստանի եւ տնտեսության եւ անվտանգության համակարգի։ Իդեպ կորոնավիրուսը եւ ահագի մեծ ճգնաժամեր ցույց են տվել, որ չկա մեկ ինստիտուտ, որի միջոցով հնարավոր է բոլոր հարցերը այսպիսի ճգնաժամերում խնդիրներ լուծել, որտեղ կորոնավիրուսի դեմ պայքարը դա միայն առողջապահության համակարգի խնդիրը չէ, այսինքն միայն առողջապահությունով չես կարող։ Իդեպ ռազմական խնդիրներ միայն պաշտպանության նախարարությունով կամ զինված ուժերով հնարավոր չէ պատերազմի խնդիրները լուծել։ Դա մի շարք այլ ինստիտուտների փոխգործակցության արդյունք է, որի շնորհիվ պատերազմի դեպքում դու հաղթանակ ես ստանում, համաճարակի դեպքում կարողանում ես ճգնաժամը հաղթարել եւ համաճարակը վերացնել։ Այս դեպքում կարևոր է հենց դիմակայունությունը եւ փոխգործակցությունը ինստիտուտների միջոցով, որը ձևակերպված է որպես դիմակայունություն։ Այսինքն մեր ինստիտուտները, կառավարման համակարգի ինստիտուտները, ինչպես նաեւ հասարակությունը, մեր բոլոր ուժերը մոբիլիզացնելով մենք կարող ենք այսպիսի հարցեր լուծել։ Կորոնավիրուսին անդրադարձ կա, բայց ընդհանուր առմամբ կորոնավիրուսի եւ նմանատիպ հարցերի պատասխանը հենց այստեղ է։ Վերջին հարցը, վերջին բաժինը, որը ինձ անձամբ հոգեհարազատ է, կա այդպիսի բաժին, որը կոչվում է ժողովրդավարություն, մարդու իրավունքներ եւ իրավունքի գերակայության ապահովում։ Ինչպես է դա կապված անվտանգության հետ։ Ընդհանրապես մեր տարածաշրջանում կամ հետխորհրդային երկրներում հիմնական մոտեցումներից մեկը այն էր, որ անվտանգությունը եւ ժողովրդավարությունը պետք է հակադրել իրար, որովհետեւ դրանք իրար հակադիր փիլիսոփայություններ են։ Մենք ամբողջովին փոխում ենք այս փիլիսոփայությունը։ Մենք ասում ենք, որ ժողովրդավարությունը մեծ ներդրում ունի անվտանգության մեջ։ Դա բազմաթիվ ձևերով է արտահայտում, բայց կարևորներից մեկը դա ընտրությունների միջոցով ձևավորվող, ազատ արդար թափանցիկ ընտրությունների միջոցով ձևավորվող իշխանությունն է հիմնական երաշխավորը եւ հասարակության վստահությունը։ Եթե տեսել եք հուլիսի 12-ից հետո ընդհանուր առմամբ ինչպիսի հանգստություն է տիրում հասարակությունում։ Հենց ժողովրդավարությունը այստեղ մեծ ներդրում է ունեցել, որտեղ ազատ արդար ընտրությունների արդյունքում ձևավորված իշխանության հանդեպ վստահությունը նաև հնարավորություն է տալիս հասարակությանը, որ վստահ լինի, որ իշխանությունը կատարելու է իր առջև դրված խնդիրը, եւ այդ վստահությունը մեծ դեր է ունեն։ Իդեպ ժողովրդավարությունը նաև
կոռուպցիայի դեմ պայքարի դրամաբանության շրջանակում է մեծ ներդրում ունենում։ Ինչքան կոռուպցիան ցածր է, այնքան մեր կարողությունները մեծ են։ Եվ մեր կարողությունները մեծ լինելը նաև նշանակում է, որ մեր անվտանգությունն է ընդհանուր բարձր։ Բացի դրանից խոսքի ազատությունից սկսած իհարկե որոշակի դեպքերում նաև չարաշահումներ են լինում խոսքի ազատության կարծում եմ, բայց ընդհանուր առմամբ մենք կարծում ենք, որ այս բոլոր կոմպոնենտները համատեղ բարձրացնում են մեր անվտանգության կարողությունները եւ մենք համոզված ենք, որ Հայաստանի ապագան եւ ներկան իր անվտանգությունը ուղիղ թելերով կապված է ժողովրդավարության հետ։ Ժողովրդավարությունը մեծ ներդրում ունի այստեղ։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում ենք անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ։